Պատասխանը սովորել ես։ Բարև ձեզ։ Սարեցուս։ Լսում եմ։ Դուք նամակ եք ուղարկել քաղաքական աշխատակազմին, որի պատասխանը ստացել եք։ Այո։ Երեկացրել եք լրատվամիջոցներին, որ դուք պատասխան ստացել եք։ Այո։ Եթե պատասխան ստացել եք, եւս մեկ անգամ լրատվամիջոցներին հրավիրում եք քաղաքապետի հետ հանդիպման։ Իսկ այն հարցի վերաբերյալ, որի պատասխանը քաղաքապետանից տրվել է։ Ինչպես։ Քաղաքապետանից ձեզ տրվել է պատասխան, պաշտոնական պատասխան։ Այն Հովանոցի տեղադրման մասին էր խոսքը։ Ինչ էր գրված պատասխանում։ Պատասխանում գրված էր, վերջինը նկատի ունեք դուք, որտեղ երկու անգամ եք այսօր պատասխանել մեզ։ Երկու անգամ եք պատասխանել, առաջին պատասխանը, որ կոնկրետ Հովանոցին էր վերաբերում։ Կոնկրետ Հովանոցին, որ գազոնի վրա ավականու ընդունված որոշման հիման վրա չի կարելի տեղադրել, մյուս մասով, որ խոչընդոտում է երթևեկությանը եւ անցորդներին, ահա։ Նույն հարցով, այսինքն քաղաքապետարանից ստացված պաշտոնական պատասխանից հետո դուք նորից հայտարարում եք լրատվամիջոցները, որ պատրաստվում եք հանդիպում կազմակերպել քաղաքապետի հետ։ Որովհետև հրավերք կա։ Մեկ անգամ եւս պաշտոնապես կրկնում ենք մեր պատասխանը պաշտոնական եղել։ Հասկանալի է։ Ինչ վերաբերում է մեր պատրաստականությանը։ Կոնկրետ Հովանոցի հետ կապված էր մեր պատրաստականությունը հանդիպման հետ կապված։ Իսկ մեր պատրաստականությունը քաղաքապետը հստակ հնչեցրել է դա, որ մենք պատրաստ ենք, քաղաքապետանը պատրաստ է քննարկելու ձեզ հետ ձեր բարձրացված բոլոր հարցերը, այսինքն ստացույցի պատճառ հանդիսացած բոլոր հարցերը։ Լավ, բարի։ Մեր պատրաստականությունը մնում է ուժի մեջ։ Այս քննդրեմ, լավ, շատ բարի։ Հիմա ես ասեմ, մենք բազմիցս հայտարարել ենք, որ այդ պահանջները հանրության մի ստվար զանգվածի պահանջները, եւ մենք երեքով կոմպիտենտ չենք համարում, որ կարող ենք գալ։ Այդտեղ նստած ձեր նամակը երեք։ Ահա, բայց հանրության արչով կարելի է նույն բանը լրատվամիջոցներ ցանոթացեք երեք հոգու նամակ, երեքին տրված պատասխան։ Ահա, բայց այսի ինչին ա վերաբերում։ Հովանոցին։ Հովանոցին, այո։ Ձեր երկրորդ դիմումն ա, որին եւս եղել է պատասխան, որ ձեզ արդեն իսկ տրվել է պատասխան։ Հասկանալի է։ Երբ որ դուք ասում եք պահանջները ներկայացնում ենք, կրկնում ենք Երևանի քաղաքապետարանը պատրաստակամ է ձեզ հետ կլոր սեղանի շուրջ քննարկելու ձեր նստածույցի պատճառ հանդիսացած բոլոր խնդիրները։ Ես մնացած նստածույցի անդամների անունից նստածույցի անդամ։ Ահա։ Ձեզ արդեն իսկ պաշտոնապես պատասխան տրվել է։ Հասկանալի է։ Պաշտոնապես ձեզ ասվել է մեր պատրաստականության մասին քննարկել բոլոր խնդիրները։ Պաշտոնապես մեր կողմից հայտարարվել է, որ մենք չենք պատրաստվում այս պահանջները քննարկել քաղաքապետարանի ներսում։ Բազմիցս ասել ենք, հանրության առջև հայտարարությունը տվել ենք մի քանի օր առաջ, ժամը 5-ին հրավիրել ենք այստեղ։ Մենք ձեզ քաղաքապետարանի տարբերակը առաջարկել ենք։ Մնացածը մեր առաջարկը ոչ քաղաքապետ է։ Մեր առաջարկը մնում է օդում կախված։ Սա ես խնդրում եմ, որ պատասխանները ֆիքսեն։ Մեր առաջարկը։ Ձեր առաջարկին տրվել է պաշտոնական պատասխան։ Խնդրեմ, մեր առաջարկը։ Որն է ձեր առաջարկը, մեր առաջարկի պաշտոնական պատասխանը։ Ձեր հարցի, բարձրացրած հարցի պատասխանը։ Հովանոց եկեք չխառնենք այս նստածությունը պահանջների հետ։ Դուք Հովանոցի թեմայով եք։ Այս պահին բոլոր լրատվամիջոցները կհաստատեն, չէ՞, որ Հովանոց տեղադրելու հետ կապված քաղաքապետի հետ հանդիպում են նախատեսում։ Այդպես չի հարգելի լրագրողներ։ Իմ գործընկերները գոնը այդքանը։ Դուք նամակի պատասխանի մեջ նշել էիք, որ կա պաշտպանվելու արևից ուրիշ միջոց։ Այդ ուրիշ միջոցը ասեք մենք էլ իմանանք։ Ուրիշ միջոցները եւ ոչ թե նստածույցը։ Ուրեմն, որտե՞ղ լրագրողները, որոնք որ եկել են, հա, կոնկրետ։ Իմ գործընկերները, ովքեր եկել են այստեղ, բնականաբար եկել են կոնկրետ թեմայով։ Այդ կոնկրետ թեմայի պատասխանը ձեզ։ Մենք առաջարկել ենք քննարկում։ Հովիկ ջան, մենք առաջարկել ենք քննարկում։ Կոնկրետ կազմակերպում։ Հիմա խնդիրն է նա, որ լրագրողները չմտնեն, թե այլը։ Խնդիրը այն է, որ ամբողջ հարցը պետք է քննարկել, ոչ թե Հովանոցը։ Մենք ամբողջացած ժողովուրդ։ Հարգելի քաղաքապետանի աշխատող, կարելի է ես էլ հնարավորություն ունենամ արտահայտվելու։ Դո մարտիկ ձեր նամակը։ Խնդրեմ, ընթերցեք։ Չէ, սա այս կոնկրետ սա, որը պարոն Մարկարյանի հետ հանդիպման բանա տրված, հա։ Ընթերցեք։ Պարոն Մարկարյանի պատասխան 13.08.2013 թվականի մեր դիմումի թույլատրել Հովանոցի տեղադրումը դուք հերթական անգամ պատրաստականություն եք հայտնել քաղաքապետարանի տարածքում հանդիպել եւ քննարկել արդի խնդիրները։
հայտնում ենք ձեզ, որ հրատապ խնդիր է հանդիսանում հովանուցի տեղադրումը։ Ինչի քննարկման համար պատրաստվում ենք այսօր 14/08/2013 ժամը 17-ին քաղաքապետարանի տարածքում հանդիպել եւ քննարկել այդ խնդիրը։ Քանի որ մեր գործունեությունը հրապարակային է, լավ մնացած արդեն գիտեք, որ լրագրողներ, լրատվամիջոցներ եւ այլ եւ այլ։ Այսինքն միայն հովանուցի հարցը։ Խնդրում եմ ֆիքսեք։ Ներսում միայն հովանուցի հարցը։ Խնդրում եմ ֆիքսել միայն հովանուցի հարցը։ Որի պատասխանը ֆիքսել ներսում։ Պաշտոնապես հովանուցի տեղադրման հետ կապված ձեզ տրվել է պատասխան։ Դուք ձեր կամքով, չէ՞ ասեմ։ Այո։ Ձեզ ձեր կամքով, ձեր քաղաքացիական իրավունքը, ձեր համանդրական իրավունքը իրացնելու համար, հա, տրված է լրիվ ազատություն։ Այո։ Լրիվ ազատություն։ Դուք այդպես եք կարծում։ Ես այդպես եմ կարծում։ Ես այդպես չեմ կարծում։ Դուք այսքան օրերին կարծում։ Այսքան օրերի որևէ մի րոպե։ Ահա։ Որևէ մեկը ձեզ որևէ ձևով, հա, փոչոդոտ չի անում։ Իսկ իրավունքը ավելի մի րոպե համբերեք, համբերեք, ես խոսում եմ։ Համբերեք։ Շատ խոչընդոտներ են եղել։ Շատ խոչընդոտներ են եղել։ Այդ մասի բազմից հայտարարել։ Ձեզ առաջին իսկ օրից, առաջին իսկ օրից առաջարկվել է հանդիպել, քննարկել հարցը։ Այդ դրան պատասխան տրվել է, հենց այդ նույն օրը։ Դրանից հետո դուք չեք եկել այդ համաձայնության, չեք ուզեցել հանդիպել, շարունակել եք շարունակել եք ձեր նստածությունը։ Այս դեպքում այլևս ես ավելացնելու բան չունեմ։ Ձեր համար սկզբունքային է հրապարակային հանդիպումը լրատվամիջոցներով։ Այս հարցերը, որոնք դրված են նստածուցի հիմքում, դա մեր հարցերը չեն երեքիս, հա։ Դա հանրության մեծ թվով զանգվածի հետաքրքրող հարց է, եւ ես չեմ համարում, որ մենք կոմպիտենտ ենք ցանկացած կլոր սեղանի շուրջ այդ հարցերը քննարկելու։ Այդ հարցերը պետք է քննարկվեն միմիայն հանրության առջեւ։ Դուք ակնկալվեք քաղաքապետի դիմացին։ Անկեղծ ասած, ոչ։ Ռոշան։